Բարև ձեզ, Զանգեզուր TV-ի եթերում լուրերն է, ձեզ ենք ներկայացնում օրվա կարևոր և ուշագրավ իրադարձությունները։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավորներ Աննա Գրիգորյանը և Գեղա Մանուկյանը հարցումներ են ուղարկել կառավարություն, ազգային անվտանգության ծառայություն, պաշտպանության նախարարություն, գլխավոր շտաբ և մի շարք այլ կառույցներ իմանալու, թե ի վերջո ինչ փաստաթղթի հիման վրա են տեղի ունեցել 1 տարի առաջ Սյունիքի հայտնի գործընթացները։ Ըստ պատգամավորների, օրերս իրենք անսպասելի կերպով ստացել են զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանի պատասխանը։ Հայհասարակության քաղաքականապես ակտիվ զանգվածն արդեն 1 տարի է ռետորական հարցադրում է անում։ Ի վերջո ինչ փաստաթղթի հիման վրա են Սյունիքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները հետ քաշվել մոտ 20 կիլոմետր։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավորներ Աննա Գրիգորյանը ու Գեղա Մանուկյանը ռետորական եմի կողմ են դրել ու հարցումներ են ուղարկել Հայաստանի Հանրապետության կառավարություն, ազգային անվտանգության ծառայություն, պաշտպանության նախարարություն, զինված ուժեր, գլխավոր շտաբ և այլ կառույցներ, թե ինչ ընթացակարգով է ուղիղ 1 տարի առաջ հետ քաշվել հայկական զորքը։ Պատգամավորներն ընդգծում են վերոհիշել բոլոր կառույցները, ամիսներ շարունակ միայն խուսափողական պատասխաններ են տվել։ Տեղեկացնում եմ, որ բարձրացված հարցերը պաշտպանության նախարարության իրավասությունից և լիազորություններից դուրս է։ Ներկայացված հարցադրումների վերաբերյալ այլ դիտարկումներ չունենք։ Հիմա ում ուղեմ հարցս։ Կրթության, գիտության, սպորտի, մշակույթի երկարանունով նախարարությանը, թե առողջապահության նախարարությանը։ Կառավարություն։ Շնորհակալություն, հարց չկար, հաջորդ հարցի համար ում եք ուղում հարցը։ Այդ դեպքում ես առաջարկում եմ գրավոր ներկայացնեք, կառավարությունը ձեզ կհուշի, դուք ում գրավոր ուղեք, կառավարությունը ձեզ կհուշի, թե դուք ում ուղեք ձեր հարցը, այո, լսում եմ ձեզ։ Սակայն օրերս շատ անակնկալ կերպով նրանք ստացել են զինված ուժերի ԳՇՊ-ի Արտակ Դավթյանի պատասխանը։ Պատգամավոր Աննա Գրիգորյանը մասամբ գաղտնազերծեց գլխավոր շտաբի պետի պատասխանը ընդգծելով, որ բոլորիս մեջքի հետևում ստորագրվել է փաստաթուղթ, որով վտանգվել է Սյունիքի անվտանգությունը։ ԳՇՊ-ի ստորագրությամբ պատգամավոր Գեղա Մանուկյանին հասցեագրված պատասխանը մուտքագրվել է ազգային ժողովի գաղտնի բաժին, և քանի որ այն գաղտնի բաժնում է, Մանուկյանն իրավունք չունի հրապարակելու ամբողջական պատասխանը, սակայն մեկ եզրակացություն այդ նամակից ներկայացնում է։ Բայց մի բան հստակ է, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ Արտակ Դավթյանի ստորագրությամբ գրությունը փաստում է, որ 2020 թվականի դեկտեմբերին Սյունիքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները կամավորական խմբերը շուրջ 20 կիլոմետրի ետ են քաշվել, Գորիս Կապան ճանապարհի 21 կիլոմետրանոց հատվածը դարձել է Ադրբեջանի տիրապետության տակ գրավոր փաստաթղթի հիման վրա։ Պատգամավոր Աննա Գրիգորյանն էլ հիշեցնում է, երբ ադրբեջանցիներն իրենց GPS սարքերով Սյունիքում մոտենում էին հայկական գյուղերին, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը վստահեցնում էր, թե ադրբեջանական զորքերը առաջ են եկել բանավոր փոխմբռնման հիմքով։ Ես այս հարցին պատասխանել եմ այս ամբյունից, ես երբևէ հրաժարվել եմ, որ ես այդ որոշման պատասխանատուն եմ, երբևէ տենց բան եղել է։ Գրավոր ա եղել, թե բանավոր ա եղել, կոնկրետ ասում եք նախարարը գրավոր ա տվել, թե բանավոր ա տվել, իրենց ընթացակարգերով են տալիս հրամանները։ Քննարկում եղել ա, այո եղել ա։ Գրիգորյանը տեղեկացրեց նաև, որ փաստաթուղթը ստորագրել են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Վաղաշ Շաքարությունյանը և Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Հավելեց, այս փուլում պետք է հասկանալ, թե ինչ դրույթներ են եղել փաստաթղթում և արդյոք դրանք մինչև օրս պահպանվում են։ Գեղա Մանուկյանն էլ ընդգծեց, որ տեղեկությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից և պատգամավորներից թաքցնելու, ավելին սխալ տեղեկություն տալու իշխանությունների գործողություններին իրավական ընթացք կտրվի։ ՊՇՌ-ի թեստավորման գների ինքնարժեք, այդպես էլ չի բացահայտվում պետությունը, չի միջամտում գնագոյացման քաղաքականությանը, լաբորատորիաները առաջնորդվում են ազատ ընտեսվարման օրենքներով։ Փորձագետների խոսքով միայն օրենքի ուժով հնարավոր կլիներ կառավարել թեստավորման գները, մանավանդ որպես պատվաստման այլընտրանք այն պարտադիր դարձավ մեր քաղաքացիների համար։
Օրերս ազգային ժողովի Հայաստան Դաշնքի պատգամավոր Արամ Վարդևանյանը լրագրողների հետ զրույցում եւս մեկ անգամ նշել է. Պետությունը ունի բավարար միջոցներ ՊՇՌ թեստավորման բեռը իր վրա վերցնելու եւ բնակչի գրպանին չդիպչելու համար։ PCR տեստերի ոլորտում էլ մարդիկ կան, որոնք ģեր շահույթ են ստանում։ Այսինքն միտեղ գինը 15000 է, միտեղ գինը 6000 է, այն պայմաններում երբ դրա ինքն արժեքը մոտ 2000 դրամ է։ Բա պետությունը չպետք է այդ բեռը վերցնի իր վրա։ Պետությունը, եթե նկատել եք, այս հարցում ոչ մի բեռ չի ուզում վերցնի, բայց միշտ փորձում է պատասխանատվությունը թողել հասարակ մարդու վրա, չի լինելու այդպես։ Մեր երկրում աղքատության վերին շեմը 47%-ից ավելին է, բնակչության 68%-ը ի վիճակի չէ ամսական 45000 դրամ ծախսել պարտադիր թեստավորման համար։ Հանրային առողջության մասնագետի խոսքով պետությունը, ինչպես արյան դոնորության դեպքում, պետք է օրենքի ուշ կիրառեր թեստավորման գնային քաղաքականությունը կարգավորելու համար, կամ շահույթ չլիներ, կամ ողջամիտ շահույթ լիներ, ոչ թե որոշ դեպքերում նույնիսկ գերշահույթ ապահովվեր։ Փոփոխության դինամիկա ուղղակի ակնհայտորեն հուշում է, որ լաբորատորիաները ստացել են ջեր շահույթ, եւ այստեղ կարևոր է տեսեք, մենք ունենք պետական ինստիտուտներ, պետք է զբաղվեն այդ ջեր շահույթ ստանալու փաստով։ Հիմա գները իջել են, բայց մենք որևէ երաշխիք ունենք, որ օրինակ ելի ինքնարժեքից 2 անգամ ավել չէ։ Առողջապահության ֆինանսավորման փորձագետը նշում է, լաբորատորիաները ազատ տնտեսվարման սկզբունքներով են գործում։ ՊՇՌ հավաքածուի գին, ադմինիստրատիվ, ամորտիզացիոն ծախսեր եւ մի շարք այլ գործոններ ազդում գնագոյացման վրա։ Բացի դրանից կապիտալ լուրջ ծախսեր են ներդրվել, որոնք պետք է վերադարձվեն։ Այն ժամանակ չգիտեմ մի հավաքածուն մոտավորապես 20-25 դոլար արժեր, հիմա կեսնակազմում կամ մի քիչ ավել, մոտավոր նաև հաշվի առնելով այդ միջազգային գնելը, ալի այն որոշակի գնահատականներ տալ։ Եթե տրանսպորտային տեղափոխման ծախսերը տեսնելի հավաքածուների արժեքը նվազեն, բնականաբար հետազոտության արժեքի վրա կազդի, որտեղ կազմակերպություններն էլ շահագրգռված են, որ իրենք ավելի ցածր գին առաջարկեն, որ մարդիկ իրենց մոտ գնան։ Այս գործընթացում պետությունը բավարարվում է միայն տեսչական ստուգմամբ, որի արդյունքում որոշ լաբորատորիաներ զրկվեցին ՊՇՌ թեստավորում իրականացնելու հնարավորությունից։ Չափից դուրս գնի նվազումը կարող է նաև որակի հետ կապված խնդիրներ ստեղծել, նկատում է Խարազյանը։ Այստեղ ամենակարևորը, որ համապատասխան տեսչական մարմինները հսկողություն սահմանեն, որ այդ լաբորատոր ծառայությունների մատուցողները համապատասխան ստանդարտներով այդ հետազոտությունները իրականացնեն, այսինքն չգնան այնպիսի տեստեր, որոնց արդյունավետությունն անցած էր, ժամկետն անց են, կամ հետազոտությունները իրականացվում են համապատասխան ստանդարտների հիման վրա, համապատասխան մասնագետների կողմից։ 2020 թվականի կեսերին, երբ թեստերի պակաս կար, բնականաբար հետազոտության արժեքը բարձր էր, քանի որ հավաքածուները շատ թանկ էին ու դժվար հասանելի, իսկ ներգրումը խնդիր։ 2020 թվականին գրեթե բոլոր բժշկական ծառայությունների մասով, մասնավորապես լաբորատոր ծառայությունների մասով դիմելությունն է շատ ցածր, բնականա որ լաբորատորիաները պետքա իրենց ծախսերի որոշակի մաս լաբորատոր հետազոտությունների ինքնարժեքի մեջ էին հաշվարկում, ասենք տեղափոխային տեստերի ինքնարժեքի կառուցվածք։ Լաբորատորիաները հրաժարվում են առևտրային գաղտնիքը բացահայտելուց, միևնույն ժամանակ հատկապես թեստավորման պարտադիր դառնալու սկզնական շրջանում իրար հակասող տարբերակներ էին առաջարկում 6000-ից մինչև 20000 եւ ավելի դրամ։ Շատերը իմ կարծիքով ուղղակի դեմպինգ արեցին գնիչեցումով, այդ կորպորատիվ ինչ-որ փաթեթներ առաջարկելով, զրո շահույթ կամ նույնիսկ երևի վնասով հետազոտությունները իրականացնելով փորձում էին ներգրավեին որոշակի մարդկանց իրանց լաբորատորիաներում տեստավորման իրականացման, հետո տեսակ, որ շատ արագ գները նորից վերականգնվեցին։ Պատվաստվածների թվի ավելացումը գուցե որոշակիորեն ազդի գների նվազման վրա, բացի դրանից լաբորատորիաները ՊՇՌ թեստավորման համար արված ծախսերը կարող են հանել նաև այլ ծառայություններից։ Խարազյանը բացառեց այս ոլորտում մենաշնորը. Լաբորատորիաները շատ են, պայմանները տարբեր։ Դեկտեմբերի 20-ին Սյունիքի մարզի Կապան քաղաքում բացվեց Թումո տուփ, որտեղ 252 սան հնարավորություն կունենա 14 ուղությամբ խորացնել գիտելիքները հետագա մասնագիտական ընտրության հարցում։ Առայժմ Թումո Հայաստանը մարզում միայն Կապան քաղաքում է բացել տուփ։ Այդպիսի կենտրոններ առաջիկայում նախատեսվում են նաև այլ համայնքներում։
Հարո վայլեք, Սապանջան. Թումո Հայաստան կրթական ծրագրի ընդլայնման նախագծի շրջանակում կապանում բացվեց Թումո տուփ։ Սա հարցի լուծման ժամանակավոր տարբերակն է։ Աշխատանքը հնարավորինս շուտ սկսելու առումով։ Այստեղ 12-ից 18 տարեկան սաները կուսումնասիրեն ու կխորացնեն իրենց գիտելիքները ապագա մասնագիտության գծով։ Ամեն ինչ անելու ենք, որպեսզի իրենց ջուսախապենք եւ անպայման արժանի լինենք իրենց ակնկալիքներում։ Բայց նաև ասեմ, որ մեր հիմնական նպատակը մեծ կետրոն ունենալ է, որպեսի համայնքին և կապան քաղաքին դանք այդ կետրոնը, որ հույսով եմ, որ անհամբեր սպասում ենք։ Նախաձեռնության նպատակը Թումոյի առաջատար կրթությունը երեխաներին հասանելի դարձնելն է, որով կբավարարվի մարզի նաև գյուղերում ապրող երեխաների ինքնաբավությունը։ Հավաքվածները ծանոթանում են ծրագրի տեխնոլոգիական ու դիզայներական հնարավորություններին։ Այստեղ սաները 14 մասնագիտության մեջ կխորանան։ Մեր նպատակը այսօր ամեն երիտասարդի 12-ից 18 տարեկան հնարավորություն տալ, որ ինքը ունենա հմտություններ եւ ունենա առիթ մասնակցելու Թումոյի ծրագրերուն, եւ հույսով եմ, որ երկու տարին, մենք միշտ 2-3 տարի պատկերացնում ենք, հույսով եմ, որ պահանջարկը շատ ավելի մեծ կլինի եւ մենք կբանանք տարիներու համար ոչ միայն 12-ին 18-ը, այլ նաև հիմա մտածում ենք մեծահասակներու ոնց կարելի է այս տուփերը եւ այս կետրոնները նաև օգտագործել, որպեսզի մեծահասակներուն ալ հասանելի դարձնեն։ Թումո տուփում սովորելու համար առայժմ գրանցվել է 252 սան կապանից ու հարակից բնակավայրերից։ Կապանի նախկին երկաթուղային կայարանի շենքը նախնական պայմանավորվածությամբ կվերածվի Թումոյի մարզային կենտրոնի պահանջարկը բավարարելու նպատակով, իսկ տուփեր կտեղադրվեն մարզի այլ համայնքներում։ Կապանի համայնքապետարանը Թումոյի հայաստանյան գրասենյակի հետ մեկտեղ դիմել է Եվրամիության հայտարարած դրամաշնորներից մեկին, եւ կարծես թե այս հարցում ենք արդեն հաջողություն ունենք, եւ իշնորի այդ դրամաշնորի եւ Թումոյի բարերարների մենք առաջիկայում կապանում ունենանք Թումո կենտրոն, որը կբավարարի կապանցիների ողջ պահանջարկը։ Հրաչյան Երևանյան կենտրոնի շրջանավարտ է, կամավոր է եկել կապան իր մասնագիտական գիտելիքները փոխանցելու։ Շատ ծրագրերի է դիրապետում, որոնք ինչ-որ բան ստեղծելու անծայրածիր հնարավորություն են տալիս։ Թումոն ամենամեծ բանը, որ տալիս է, այս է յուրաքանչյուր ոլորտի սկիզբ, որտեղ որ դու կարող ես խորանալ, անկախ թե հետաքրքրվածությունը որտեղ է, ու հետագայում, երբ որ արդեն դառնում են չափահաս, իրենք ունենում են բազային գիտելիքները ու տարբերվում են մյուսներից նրանով, որ ուսումնասիրել են ամենահասարակ ու ամենաբազային գիտելիքները։ Ես նախկինում ևս գնացել եմ ռոբոտաշինության, որովհետեւ ավելի ընդառաջ ծրագրման մեջ։ Երբ իմացա, որ բացվում է կապանը, բացվում է Թումոն, գրանցվեցի անմիջապես, եւ այսօր եկել եմ, եւ հետագա տարիները կգամ, որովհետեւ սովորեմ ծրագրավորում, հետագայում ծրագրավորման մեջ ընդառանալու եւ ապագա մասնագիտություն։ Մինչև մարզային կենտրոնի բացումը սաները կբավարարվեն տուփերում ուսանելով, հնարավորություն կստեղծվի նաև լրացուցիչ գիտելիքներ ստանալ առցանց կապի միջոցով մյուս կենտրոնների հետ շփվելով։ Երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման հարցում Թուրքիայի և Հայաստանի հատուկ ներկայացուցիչների հանդիպումը տեղի կունենա մոտ ժամանակներս, այսպիսի հայտարարություն է արել Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն։ Նրա խոսքով դիտարկվում է նաև Երևանի և Ստամբուլի միջև ավիաչվերթներ կազմակերպելու հնարավորությունը։ Հայաստանի և Թուրքիայի հատուկ ներկայացուցիչները երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման հարցերով մոտ ժամանակներս բանակցություններ կվարեն։ Այս մասին հայտնել է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Այլ մանրամասներ սպասվող բանակցությունների վերաբերյալ թուրք նախարարը չի հայտնել։ Անկարան հատուկ ներկայացուցիչ է նշանակել 37 տարվա դիվանագիտական փորձ ունեցող Սերդար Քլչին, իսկ պաշտոնական Երևանը ազգային ժողովի փոխնախագահ 31-ամյա Ռուբեն Ռուբինյանին։
Serdar Kılıç-ը եղել է ԱՄՆ-ում Թուրքիայի դեսպանը, զբաղեցրել է մի շարք բարձր պաշտոններ։ Հայաստանի, հայերի և հայկական հարցի առնչությամբ նա առավելապես աչքի է ընկել հայոց ցեղասպանության ճանաչման դեմ պայքարով, ցեղասպանության ճանաչման դեմ հանրահավաքների կազմակերպմամբ, իսկ Արցախյան վերջին պատերազմի ժամանակ էլ հանդես է եկել Ադրբեջանի շահերի պաշտպանությամբ։ Քլիչը երկարամյա դիվանագիտական փորձառության հայերի նկատմամբ մեղմ ասած ոչ դրական տրամադրվածության ֆոնին Ռուբեն Ռուբինյանի քաղաքական ու դիվանագիտական կենսագրությունն առավել ցայտուն է դառնում։ Ռուբինյանը ակտիվորեն մասնակցել է 2018 թվականի Թավշյա հեղափոխությանը, ինչի արդյունքում էլ նշանակվել է արտաքին գործերի փոխնախարար։ Հետո եղել է 7-րդ գումարման Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահը, հիմա էլ ազգային ժողովի նախագահի տեղակալն է։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն այսօր վերստին նշել է, որ առաջիկա օրերին կսկսեն չվերթներ իրականացվել Ստամբուլ, Երևան և հակառակ ուղղությամբ։ Նախկինում, ինչպես հայտնի է, նման չվերթներ իրականացնում էր Atlas Global ընկերությունը։ Ավիաչվերթների վերսկսման հարցը քննարկվում է տրանսպորտի նախարարությունում և մոտ օրերս որոշում կկայացվի։ Թուրքիայի գլխավոր դիվանագետն ասել է նաև, որ Անկարան հանդես է գալիս Հարավային Կովկասում խաղաղության և կայունության ուղին։ Եվս մեկ անգամ հիշեցրել է, որ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման ամբողջ գործընթացն իրականացվում է և իրականացվելու է Ադրբեջանի հետ խորհրդակցությունների արդյունքում։ Հարավային Կովկասում խաղաղություն տնչացող Թուրքիայի արտաքին գործերի նախարարը չի շրջանցել նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացման թեման։ Չավուշօղլուն նաև հայտնել է, որ Հարավային Կովկասի հարցերով 3 գումարած 3 ձևաչափով խորհրդատվական հարթակի հաջորդ նիստը տեղի կունենա Թուրքիայում։ Թուրքիայի նախաձեռնությամբ ձևավորված այս հարթակի անդամ է նաև Հայաստանը։ Այժմ միջազգային լուրեր։ Ռուսաստանի սպառողների իրավունքների պաշտպանության դաշնային գործակալությունը դադարեցրել է թուրքական մի շարք գյուղատնտեսական ապրանքների ներկրումը, նման հրահանգ է ստորագրել գործակալության Մոսկվայի մարզային բաժամունքի ղեկավարը։ Արգելքը պայմանավորված է լաբորատոր փորձարկումների ընթացքում հայտնաբերված խախտումների հետ նշված է փաստաթղթի մեջ։ Վերջին մեկ ամսում նույն պատճառաբանությամբ ռուսական կողմը արգելել է թուրքական 60,000 տոննա խաղողի և 10,000 տոննա նրան ներգրումը երկրի տարածք։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Չինաստանի իշխանությունները չեն վախենում Միացյալ Նահանգների հետ առճակատումից, բայց պատրաստ են փոխշահավետ և իրավահավասար համագործակցության, այդ մասին հայտարարել է Չինաստանի ժողովրդական հանրապետության արտաքին գործերի նախարար Վան Ին։ Լեհաստանում զանգվածային ցույցեր են տեղի ունեցել, որոնց մասնակիցները երկրի գրեթե 100 քաղաքներում նախագահին կոչ են արել վետո դնել ԶԼՄ-ների մասին նոր օրենքի վրա, որը հասարակության մի մասը համարում է ոչ ժողովրդավարական։ Աֆղանստանի մայրաքաղաքի իշխանությունները, որոնք նշանակվել են արմատական Թալիբան շարժման կողմից, ներկում են քաղաքի գովազդային պաստառները, որոնք իրենց կարծիքով չեն համապատասխանում շարիաթի իսլամական օրենք նորմերին, ներկերի անզգույշ հարվածների տակ երևում են կանանց դեմքերի և ձեռքերի ուրվագծերը։ Իսրայելի կառավարությունը հավանություն է տվել ԱՄՆ-ին, Իտալիային, Բելգիային, Գերմանիային, Հունգարիային, Մարոկոյին, Պորտուգալիային, Կանադային, Շվեյցարիային և Թուրքիային COVID-19-ի կարմիրների ցուցակի մեջ ընդգրկելուն, երկրի քաղաքացիներին արգելվել է այդ երկրներ այցելելը։ Այժմ սպորտային լուրեր։ Ա սերիայի առաջատարների թվում գտնվող Ատլանտան ընդունեց Հենրիխ Մխիթարյանի Ռոմային և պարտություն կրեց անսպասելի 4-1 հաշվով։ Հայաստանի հավաքականի ավակը թեև գոլի հեղինակ չդարձավ, սակայն աչքի ընկավ բազմաթիվ օգտակար գործողություններով։ Նա ոչ միայն ճշգրիտ փոխանցումներ էր կատարում առաջնագծում խաղացողներին, այլև խափանեց դաշտի տերերի վտանգավոր հակագրողները և պատահական չէ, որ 88-րդ րոպեին փոխարինվելուց հետո նա արժանացավ հանդիսատեսի ծափահարություններին, թիմակիցների և մարզչական կազմի շնորհավորանքին։ Սպորտային մյուս լուրերը տեսաշարով։ Նապոլին Միլանում 1-0 հաշվով հաղթեց Միլանին և բարձրացավ աղյուսակի երկրորդ հորիզոնական։ Տոտենհեմի և Լիվերպուլի հանդիպումը ավարտվեց գոլ առատ ոչ ոքիով 2-2։
La Ligayum, Sevillian 2-1 հաշվով հաղթեց Ատլետիկոին, իսկ Ռեալը չկարողացավ վիթխարի խաղային առավելությունը վերածել գոլի հետնապահ Կադիսի հետ խաղում։ Այժմ եղանակի մասին։ Դեկտեմբերի 20-ին շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ լեռնային և նախալեռնային շրջաններում ձյան տեսքով։ Ճանապարհները կպատվեն մերկասառույցով։ Օդի ջերմաստիճանը աստիճանաբար կնվազի գիշերը 14-ից 17, իսկ ցերեկը 10-ից 12 աստիճանով։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերի թողարկումներին Զանգեզուր TV-ի եթերում։ Կհանդիպենք։